Ողջույն սիրելի ժողովուրդ։ Այս քանի օրը Հայաստանում ստեղծվել է մի իրավիճակ, երբ մենք բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում անիշխանություն է։ Հայաստանի Հանրապետությունը դե ֆակտո չունի պատասխանատու իր երկրի մասին մտածող, իր ժողովրդի մասին հոգ տանող, իր ժողովրդի անվտանգության մասին մտածող վարչապետ, սիրելի ժողովուրդ, համարում եք մենք արդյոք Նիկոլ Փաշինյանին լեգիտիմ վարչապետ։ Ուզում եք մենք արդյոք, որ Փաշինյան Նիկոլը և իր թատերական խմբակը շարունակեն իշխել Հայաստանում։ Համաձայն եք արդյոք դուք, որ Փաշինյան Նիկոլը ունեցել է 2 տարի ու կես ժամանակ լուծելու Հայաստանի հանդեպ ծառացած բոլոր խնդիրները, և արդյոք ունենք մենք իրեն տալու ևս կես տարի ժամանակ։ Տարիներ անց հայոց լեզվի բացատրական բառարանում 2 փոփոխություն է տեղի ունենալու։ Սուտասան բառի կողքը խփվելու է Փաշինյան Նիկոլի պատգամավոր ժամանակվա նկարը, իսկ Դավաճան բառի կողքը խփվելու է Փաշինյանի վարչապետ վախվա նկարը։ Դավաճան է արդյոք Փաշինյան Նիկոլը։ Ստախոս է արդյոք Փաշինյան Նիկոլը։ Ուրեմն լսի տականք, անցել է 10 օր համարյա, ռազմական գործողությունները վերջացել են։ Ստորի մեկը դու ուղիղ եթեր ես մտնում, քո թույն ու թալախ թերթը ես գետինն եմ մտել քո փոխարեն, այստեղ կանգնած որդեգորույս մայրը բան է եկել խոսում, քո թալախ թերթը դրել է իր էջում ու աշխարհի կեղտն է տակը գրում քո զոմբի տակակ սաստավը, այն որ քո սաղ պատգամավորները ամեն մեկը 100 ակֆեիկ բացած, իրենց լկտի երախտերը բացած, այս երկիրը տարած կործակված տականք։ Դու փոխանակ, դերասան, ծնկիշ դեշ, ներողություն հայցեշ բոլոր որդեգորուս մայրերից, տականք հել է հատատա ես տալիս, հել է ասում ես հնար չկար, ուրեմն լսի, ես կյանքում ծնկի չեմ եկել, այստեղ կանգնած արժանապատիվ տղամարդիկ ծնկի չեն եկել, այստեղ կանգնած հայերը ծնկի չեն եկել, բայց հիմա ես ձեր փոխարեն ստահակն եմ, ծնկի եմ գալիս ու ներողություն եմ խնդրում բոլոր որդեգորուս մայրերից, անիծվես դու Նիկոլ, անիծվի քո թատերական խմբակը։ Վերջերս մենք իմացանք, որ ազգային ժողովի բռնակները շատ ավելի կարևոր դեր ու նշանակություն ունեն հայապահպանության գործում, քան մեր զինված ուժերը։ Ուրեմն դիկի, այդ որ հելար ասեցիր, չեք ամաչում բռնակներին կոտրած նայեք, դու այդ քերտինը մտնես, Շուշի եկեղեցու պաստած քարերին նայելով, չեք ամաչում, քար վաճառում, տները այրող, Հայաստան գաղտող, մարդկանց երեսին նայելով չեք ամաչում։ Ուրեմն, դուք ասում եք ժամանակ տվեք մեզ, լուծենք սաղ հարցերը, դու այդ թուլամորդներ, 5 ժամ առաջ իմացանք Մարտակերտի ևս 7 գյուղ մտե ասել են վեշերդ հավաքեք գնացեք, ես էլ ա Թուրքինը, դու այդ տխմար դաշը դու դրա մասին չգիտեիր, մենք քեզ թողնենք, որ դու գնաս հայրենիքի մասին բանակցես, այդ տղա քո համար բանակի ամենակարևոր ձեռբերումը կլուբնիկն էր, քանի բայրակտար խմբիկ կլուբնիկով խմբնված, ու հիմա
Enormayin yenuytits heto lasek duk et vortekoris mor enkan ek viravorel ashkari parren ek tses aselu pejer uremen duk asum ek tvek mes kes tari zamanak hima ekek nayek es sag entatskum 2 kes tarva entatskum inch ek are aravel yevs verchi es 1 tarva entatskum uremen vots ek duk ashkatum nakh yepar yerkir unenuma problem Դուքո երատուկը նիկը փոխանակ տեսնեք այդ հարցը արագ հասկանաք թիմ հավաքեք ոնց ելու նախ մտածում եք թե ինչու Նիկոլը մեղավոր չէ այդտեղա վաղը միսո պատճան գրքի մեջ քո կառավարման ժամանակը ռուսերեն կոչվելու է մի նախադասության ռաֆիկ դիվշոմն է վինավատ այդտեղա Հետո, երբ որ հասկանում եք, որ գտաք ձևը ինչի Նիկոլը մեղավոր չի, սկսում եք մեղավորներ մանգալ։ Այդ ընթացքում այդ խնդիրը մեծանում է։ Նախ փորձում եք հասկանալ շփման, եթե եզրկա քծեք նախկինների գրպանը։ Հետո որ տեսնում եք նախկինների գրպանը հնարավոր չի քծել, փորձում եք քծել հակահեղափոխականների գրպանը։ Վերջում որ տեսնում եք, դա չի ստացվում։ Ձեր միջից մի հատ էշտահատակ գտնում եք, քծում եք գրպանը գործից հանում եք։ Ու ձեզ թվում է հարցը լուծեցիք։ Այս ընթացքում Փաշինյան Նիկոլ, դու երկրում ոչ տնտեսությունն ես մեծացրել, ոչ սերն ու համերաշխությունն ես մեծացրել, ոչ բանակի մարդունակությունն ես մեծացրել, դու մենակ մեծացրել ես ատելությունը ու քո կրծքերը։ Հիմա ուզում եմ դիմեմ Բաբկենին Թունյան։ Բաբկեն Թունյան։ Այդ որ դու փեշերը թռած պաշտպանում ես այդ մարդուն։ Ասում ես մեզ ժամանակ տվեք։ Ընկեր, լսի մի հատ կենց ակային օրինակ բերեմ, ոնց է ստացվել, որ դու Կարավար Պողոսակետն ես։ Ձեր, չնայած բոլորը դեթ 88-ը Պողոս եք, բայց դու գլխավոր Պողոսակետն ես։ Հիմա ենթադրեք քո հարևան Պողոսը Վարորդ է, 4 ուղևոր ակետի ստանում է բկետ, հարպում է, մեկենան խպում է պատին, ինքը պերկվում է, 4-ը բահանում է, դու դրանից հետո, այդ վարորդին, դպրոցական ավտոբուս վարել, որտեղ քո երեխաներն են, կվստահես, հիմա մենք ինչ խղճով պտի ձեզ վստահենք, հայրենիք ծախասներ, Կակնել են։ Էն։ Լմիա դեք եք ռիսկերը հասկանաք, էլ ես մարդիկ ընդհանրապես կարողանում են ռիսկերը հաշվարկել։ Գենշտաբի պետը 3 օր առաջ ասում է, որ իմ նշանակումից 15 օր հետո, այսինքն հունիսի մեջ է դա եղել։ Ես զեկուցել եմ անվտանգության խորհրդի նիստի ժամանակ վարչապետին, գերագույն գլխավոր անմեղսունակին, որ Մոտեցող պատերազմի ժամանակ մեր այդ մարդը չնույն է ոչ թե միայն Ադրբեջանը, այլ նաև Թուրքիան։ Ասել է մարդը։ Ու նաև ասել է, որ եթե մենք մարդը չենք այդ երկու պետության դեմ, մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ։ Դրա համար խորհուրդ է տվել, որ փորձի խուսափես պատերազմից։ Ինչ է անում Փաշինյան Նիկոլը։ Խելքը գլուխը հավաքելու փոխարեն իր ռազմավարական դաշտակցի հետ իր անձնական հարաբերությունները կարգավորելու փոխարեն, որովհետև լսեք, ստեղտակետներ չկան։ Ռուսաստանի դաշտությունը մեր ռազմավարական դաշտակիցն է, մեր պարզվեց միակ ու գլխավոր ռազմավարական դաշտակիցն է, ոչ թե ոչ Կանադայի վարչապետին Հարենասկի էջ տալիս այդ տղա։ Մի հատ բան թափչը տվեց ՏԱՏՈ-ի անդամի վրա։ Վրաստանի վարչապետներ ընկերդ, որ երկին կփակում ես։ Այդտեղ սաղ ընկերներդ քծին քեզ։ Ուրեմն այդքան բանից հետո քո խմբակցության ղեկավարը, ԷՆԿԻԿ-ը, լուրջ դեմքով Գենշտաբի պետը ասել է Ադրբեջանն ու Թուրքիան իրար հետ են հարձակվելու վրեքս, այդ կնի օգոստոս ամսին, Ելնում ասում է, բացառված է Թուրքիան Ադրբեջանի հետ կապեր վրա։
Ya Nicoli Darev. Lesi Aikadi. Heto tera pentru chuneri jamanak piatses thetev zero varetsaeri. Nicoli Darev yeshtu meiru tu kosh Trump aktar gets vor esa chanachluy Artsakhi ankakhutune. Morkus, ura Artsakhe, ura et zer Trump-e. Duk e darapes risker hashvarkel gitek? Iarke che gitek. Մեկ ոչ պիտի ձեզ վստահեք երկրի հետագա կառավարումը։ Թող խոստակը դրել է Պուտինի այդ հայտարարությունը, որ նետ Փաշինյան Նիկոլ և պրիդացել։ Ուրեմն դրանից առաջ Պուտինը շան լապը լծեց Նիկոլի գլխին այդ հեջ, ասեց ապիկալ ղեկավարը, ասեց հնարավոր էր այս պատերազմից խուսափել չարեց, ասեց առաջարկել եք պատերազմը ստոպ տալ, այդ ամեն ինչը ասեց այդ հեջ, որ ասեց նեպրետացիլ այդի մեջ, ուրեմն լսի, եթե այդքան արդար տղա ես, այդքան սկզբունքային տղա ես, այդ դրա կողքը կամ տակը պետք է դնեիք քո 2015 թվի ստատուսը, որտեղ նույն Պուտինի ակնարկում էր, որ Պուտինի ազգանունի առաջին 3 տարը տակակ դու դա հետ արել ես, ու դու խոսում եք ձեր Ռուսաստանի հետ, ձեր ֆրակցիայի, ձեր թատերական խմբակի լավ հարաբերությունների մասին, Ռուսաստանի դաշնությունը լավ հարաբերություններ ունի հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության հետ։ Ձեզ մի ասոցացրեք պետության հետ, դուք ընդ ամենը հերթական գնացող, ռադը քաշող իշխանություն եք։ Ուրեմն լսի Փաշինյան Նիկոլ, ես էլ ասում եմ են մնացածին են, որ պարապ կլավիատուրը գզողներ կան է, հետ որ բուծել եք ես ընթացքում, որ ես երկրում Facebook-ը Հայաստանի վարչապետն ես, դու այդ տղա, դու Հայաստանի հետ կապ չունես, Facebook-ը Հայաստանի իմ հայրենիքը չէ, Facebook-ը Հայաստանը ձեր հայրենիքն է, հետ որ Facebook-ով իշխանությունը զավտիր, հետ որ Facebook-ով ընտրությունները հաղթեցիր, այդ տղա հետո գիտեիշ լայկերով ու սրտիկներով ես թուրկի դեմ պայքարելու, քո ձիշովկա ֆեյքերի բանակով ես պայքարելու, ինչի տարար է տերեխեքին ֆուրը տվեցիր, այդ 5000 զոհը քո աչքերի դեմ են գալու ամեն օր Փաշինյան Նիկոլ, դու ես տարի մոռացել եք, չեք խոսում դրա մասին, կորոնավիրուսի պատճառով, ձեր ապիկար կառավարության որոշումների պատճառով 1500-ից ավել զոհ ունեք, 5000 զոհ պատերազմի, կորոնավիրուսի զոհերը գնալով ավելանալու են, մենակ ես տարվա մեջ 7000 հայի օջախ ես սպարել, անասուն! Ուզում եք մեկ արդյոք, որ Փաշինյան Նիկոլը շարունակի ղեկավար է, կարող է արդյոք Փաշինյան Նիկոլը համարվել Հայաստանի Հանրապետության լեգիտիմ վարչապետ, Փաշինյան հրապարակում հավաքվել է 200-300 հոգի մարդ, արդյոք իրենք են ժողովուրդ, այո իհարկե, բայց էստեղ հավաքված մարդիկ են ժողովուրդ, այդ տղա, այդ որ գնացիր ձեր կազմակերպած է ցույցի ժամանակ, տղեք ես լուրջ այդտեղ հավաքվածները ձեր կյանքին մեռնեմ, հաստատ ձեր մեջ կռվող տղեք կան, մի հատ հարց տամ էլի, այդ որ Աղաջանյան այդ որ մտնում է ձեր մեջ, բա մի հատ չեք հարցնում, ապեր վերջը մոտիկից տեսար օգորմացի կապաջան Ռոբերտի իսկական պապի, դո այս տոր տեսար, այդ իմ ենորվա ասելուց հետո գնացիր, դուրը բացեցիր, ներեխություն խնդրեցիր, չէ ապեր, դու դերասանություն ես անում,
քո գործը նաուշնիկ դնելն է անկեր քո ժողովուրդ ջան քո պապկեն ջան քո գործը տնտեսագիտությունն է ախպեր ջան ինչի ես արժանապատվությանդ վալացես խաչքաշում ու այդ հիստերիկ շիզոֆրենիկի տակը մնում ուրեմն ձեր մեջ կան արժանապատիվ պատգամավորներ ու հիմա դուխ չեն անում հենց դուրս շղկեցնեն ասեն էս մարդը մեզ 2.5 տարի է խապում է դա դուխ չունեք դուք այդ դուխովը ուղակի գրած է չունեք դուք այդ դուխը հլա եւ վերջում Նիկոլ Փաշինյանը արդեն հեռացած վարչապետ է Մնում է ընդամենը դե ֆակտո Նիկոլ Փաշինյանի վերադաս Տիկին Աննա Հերատո Հակոբյանը ստորագրին հրաժարականի դիմումի տակ Ուրեմն Տիկին ջան Ես սովորություն չունեմ կանանց հանրադառնալու բայց հիմա ասելու եմ որովհետև տեսա այստեղ կանգնած որտեգորիս մոր արցունքները Ուրեմն Տիկի Մի հատ կասեք ինձ ձեր ջոկատով քանի թշնամական հարցակում հետ մղեցիք Դուք անձամբ Տիկի քանի թուրք սպանեցիք Տիկի Մեր երկրի բոլոր առաջին Տիկիներ ընդհանրապես աշխարհում առաջին Տիկիների ֆունկցիան այդ լինել բաց միլասերդը գնալ վիրավորներին տեսնել սկավորներին տեսնել Հարգելի Տիկի, ձեր դիրքը ոչ թե մի հատ գեղեցկության սրահի կողքը փորված բլինդաժի մեջ է, այլ ձեր դիրքը պաշտպանության նախարարության պարիսպների մոտ է, որտեղ որտեգորուս մայրերն ու հայրերը երկու ամիս իրանց երեխեքին են բան գալիս։ Ու դուք ուզում եք մենք ես գալից հետո, թույլ տաք, որ դուք ղեկավարեք ես երկիրը, ես գյոզալ երկիրը, դուք որ 10 տարի ես գյոզալ ժողովրդի խապելով, ստելով, մանիպուլացիաներով, եկակ իշխանության ու 2.5 տարվա տարակ երկիրս կործանման։ Փաշինյան Նիկոլ դու գիտես ինչ է ասֆալտապատում ճանապարհները, որ այդ ճանապարհներով մեզ թշող տանեիր։ Կարող են լինել Փաշինյան Նիկոլը մեր վարչապետը։ Դե ուրեմն, հիշեք, Նիկոլ Դավաճան արտահայտությունը այլևս ոչ թե լոզունգ է, այլ փաստերով ապացուցված դատավճիռ։